Կուզեմ ամենը մանրամասը պատմեք, որպեսզի հանրությանը հասանելի լինի, հա վերջի վերջո այս քողարկված պատմությունը։ Մենք հանգստյան օրեր վթար էր եղել, կակրաս մերենց իրա գործարանին դիմաց էր Տոշպրիբուրի։ Մենք վթարը վերացնում էին աշխատողները, մերը դուրս եկավ, հանդիպեցինք, մեզ հրավիրեց, գնացինք աղլիճ, ընդեղ չեմ գիտեմ, բացոտյա ինչ-որ տարածք էր, երևի իրա սեփականաշնորհած տարածքն էր, այդտեղ նստել ենք, ես էի, իմ գլխավոր ինժեներն էր, էներգոսկողության վարչության պետներ և իրա ինժեներներից մեկը, մերը հետ էլ ինչ-որ մի հոգի կար, էդ չեմ հիշում, և իրա վարորդներ, ու մերի ինժեները։ Զբաղվինք, կերանք, խմեցինք, խորոված արինք, կերանք, խմեցինք, վերադառնում էինք, մեզ քանի որ մեքենայով չէինք, այդ մերի ինժեները մեզ վերեց Էշմիածին, մենք այդ ճամփի կեսից չէ, ասեց մերը լճիվի ռեստորանում կնեղանա, որ ձեզ չտանեմ, տարավ այդ լճիվի ռեստորանը։ Գնացինք լճիվի ռեստորանը, այդ կուպեում, որ նստած էին, Արշալույսի գովսովետի նախագահն էր, տես մի քանի հոգի, քանի որ մերը այնտեղ ճանաչում էին, ինք իրա պապան այնտեղ այդ գյուղում աշխատել է նախագահ։ Հլա հենց ներս մտա այդ Գրիգորը, գովսովետի նախագահն ասեց, Կարապետյան, լույս չեք տալիս, տես կլներ, ասեց, դրա ժամանակ, նա համ այդ ձեր գյուղը Էշմիածնից չի սանում, սնվում էր այդ ժամանակ հոկտեմբերանի կողմից։ Հա, ասեց, լավ, տես նստել ենք։ Երկու բաժակ խմել ենք, բան դուրս ենք եկել, ես մերի հետ խոսալով գալիս էինք, մեր հետևից էլ այդ մեր աշխատողներին, մերի վարորդներ, իր անգերներից մեր գոգ էին, մենք ես կանգնած, բարձր տեղ, ոնց որ դեպի վրա, երկու հոգի կանգնած էին, մեկ այդ անմորուսանտ, այդ հրանտ կոչեցյալներ, ես չեմ ճանաչել իհարկե, դա կայնած սպասում էր մերին։ Եկանք կայնացրեց մեզ, ասի ջայլ ջան, ինչ էլ է, բան մերը բա դուր ստարի, գործ չունես, տենց մարը, ջայլ ջան, մենք էլ սա էլ ես չեմ անում, ինչ-որ մեջները բան կար, դրանք նախորդ կարծեմ դրանից մի օր առաջ բանի դիմացել այդ գործանի ինչ-որ վիճել էին, թե մինչև մեր գնալն էլ ինչ-որ, դրանց նպատակը երևի ձեռքից այդ օբյեկտները խլելն էր էլի։ Ու մենք էլ սա կրակոցը հենց հանեց ու կրակեց, այդ ժամանակ էլ կրակեց նորից է դրա։ Հրանտ կոչեցյալը պրճոտ այդ ժամանակ անթերաշ, սենց մազերով, մեքենա, բան ընդեղ էլ մեքենա կար կամնած, դավոր կրակեց, մհերն ընգավ, այդ մեքենայից եսի դուս եկան, ինձ էլ խպեցին, ես չեմ էլ, բայց կրակոցով եկան, ինձ էլ այդ հրացանի մի թև, ավտոմատիկ պոչով խպեցին տալեն կողքից ընգել եմ, ես այդ մոմենտը երևի հետո իմացա։ Բայց մինչև հա Հրանտ Գրիգորյանի խփելը Մհեր Պողոսյանին, ինչ-որ խոսակցություն եղավ։ Հա կայնացրեց ու խոսում էին, էլի, առանձնապես ոչ մի բան չեն խոսացել։ Դա ուղղակի ես ասում եմ, ջայլ ջան, ինչ էլ, ինչ ես ուզում, մերն ինձ ասում է, լավ դու գործ չունես, տարի քո գործը չի էդի։ Ու որ ասեմ ոչ մի խոսակցություն համահայտ, ուղղակի սպասում էր, պիտի խփեր, ու խփեց։ Ինձ էլ խփել են ընգել եմ, հլա իմացան, այդ մեր վարչյան պետը երևի իմացել էր ինձ է խփել, նորի կաշկես բացի, տեսա մայերը խարխարում արդեն, դրանք է կշին փախանար ասի, համար է վեկալեք, էլ գնացին էլ ինչ համար։ Եկել ենք, վերին մերին հասցրինք մենք մինչև հիվանդանոց մահացավ։ Ես ինչքան գիտեմ նորից է, որ այդ պատմության մեջ ասում էին, որ Մհեր Պողոսյանի ձեռքում նաև զենք է։ Չէ, ոչ մի բան, բացարձակ։ Արդյոք զենք չի եղել։ Բացարձակապես ոչ մի բան։ Մենք ասում եմ,
Ես ու մերը սենց իրար թե մտած գալիս էինք, հետևնից էլ գասել էտ Գևորգյան Էձիգը, Արսյան Արայիկը, կես կարամ ազգաններով ասեմ, մերի վարորդը, մեզնից մի 3-4 մետր։ Դրանք կտեց կանգնած, սենց բարձր մի քիչ ոնց որ տեղում կանգնած, սպասում էին ուղղակի։ Այդ տղեկ արդեն վախեցան էլ նույնիսկ գացին նտեղը շուտ բան մտին։ Ոչ մի բան է, որ մեզ կանգնացին ասին չէ, ջան, բա կուգորդը չի, մայրն էլ ստարիք ասես սուստենամ ինչ ասում։ Ես արդեն ոնց որ զգում էի դրա կանգնած դիրքից ու ձևից զգացում էր ունի հանցագործ սերկայի մեկնա։ Այս խփի նրանից հետո էլ զաթի Մամել Գրիգորյանը ես մեր բոլորին կսատկացնեմ հանկարծ, ոչ մեկը ցուցմուկ չտես վախեցավ, ինձ էլ ասեց արասի մտքից տանը, ես էջ մի ազնի տղա եմ, որ 100 տարի մնա ինչ ուզում ես արա, ես պետք ինչ պետք է ասեմ, էդ էր պակաս։ Նրանք վախեցան բոլորը, նույնիսկ միլիցիայի մեջ մեր վարչության պետին քնիչը ծեծելել են, այդ խեշտղեն վախից երեք դանցը հիվանդացավ մահացավ։ Մարիա, դուք այդ ժամանակ ինչ որ պաշտոն եք, չէ՞։ Ես էլեկտրոցանցի տնօրենն էի։ Էջմիածնի, այո։ Ինչ ասեմ, դրանից հետո դրանք Մավելը ասին երկուից հետո ինչ-որ մի երկու օգոտ մտել է դրանցն ու թե ինչա խոսացել, ինչի խոսացել դες չեմ իմանում։ Դադին պատկերացրեք, ոչ մի վգա, մենակ ես եմ եղել։ Մենակ ես, դրա ծնողներն էլ մի հատ գրությունին տվել, որ բողոք չունենք, ընդեղ նորից դրանք բանին անում, որ ես հայոյել եմ Մավելին դրա համար, ասում եմ Մավելին, որ հայոյել եմ, թող ինձ խփեն, խիային ավելի վատ, որ խփել էին, մերին տեսան, անտեղի մարդեն խփեն, ես էլ դեգած է, թող ինձ է խփեին։ Էդ էլ բացի, ես Մավելի սանիգը հակապել էր հայոյել ես, վերջում մի օր գնացինք տարատուններ ես պերեց, գնացինք Մավելի տունը, այդ աշտարայ բանի, հոկտեմենայք տարասի վրա որ կասեց, այդ տունը մտանք ես եմ, այդ Պարավյան Հենդրիգը, մտանք Մամվելն անդեղ, հրանդին կանչեց հրանդ, ես իրա բարերն եմ ասում Մամվելի, հրանդ ասեց, խի խպիր մերին, ասեց շեվ, կեզ ուշուս տվեց, մտամ ես ուշուս տվի, դրա համար ինքը խպեց, այդտեղ ասում, բա որ ես Մամվելին ուշուս տվեցի, ինչի իշ չխպիր, նրան խպիր, Մամվելը ասեց հրանդ, ասեց, էշմիազնում հարգված մարդ է, հանկարծ սուտ չասես, եթե սուտ ես ասեի, 2-3 տարել ասնի, որ սուտ ես ասեի, իրանց արդեն մեյմնություն էր իհագե, ես կեզ կխպեմ, ես հրանդը բա, չէ, ջան, ճիշտն ասած խպել եմ, կեզ, չէ, կեզ ոչ մի բան ինքը ապշե կապ չունի, էդ ասում եմ, Մամվելի տան մեջի խոսակցությունը, էդ ժամանակ, մեկ էլ դա կանչեց նա տաղջիներ, երում 16-17 տարեկան, ես չեմ ուզում, թե ինչ ասեց մենակ Յանի ինձ զոր ես աղջիկան, եթե ուզում ես, մահերը ասեց դիրս տերիտը, պիստալետը դրեց մահեր իրա ճակատի, հրանդը ասում եմ, հրանդին ճակատը ասեց, բանը դրեց ես քունքին հրանդը, ասա Կարապետյան, որ հենց ասես խպի, տես ես աղջիկը, սենցնաս, հենց ասես ինք իրանք խպի, անար ասի վերջացրեք ձեր, այդ բաները ես հետում եմ ինձի մենակ ենա, որ անտեղի տեղը խպելային վրա խեք կծմարա, ինձ խեք բանանում, չեք ամաչում, թե ես եմ արի թոնձի խպել, ու տենց հլա բերեց այդ ժամանակ բանվել բա մի հատ ծեր շեֆի կանյանն ուղարգել ես Կորսկոմի նախագաներ մտամ ուղարգել, բացեց մի բաժագել այդ կանյագից այան չկար մի բաժակ խմել եմ, թող եմ դուս եմ եկել եմ, դրանից հետո խեշ քնիչը գալիս էր իմ մոտ կաբինետում էր Սուսմուկ վեկալը, ասում էր Կարապետյան գինամ իշ կենթանի են, ես գործը կարող է հետագայում էլ բացվի, բայց ընենց անենք, որ մենք սրանց ձերից ամպրծանենք, ամել հետագայում պարզեր ես դուս կանք։ Ու մտածում ենք, թե ոնց, դեն մնացած տղաները բոլոր վախեցան, ոչ մեկը ցուցմուկ չի տվել, ես ցուցմուկ տվի, որ ինքն է խփել։ Դադարանում էլ նույն ձևի, մենակ ես էի, մարդ չկա նախ, այդ դադավորն ասում եմ, այդ իմ կոլեգայի քերիներ կանչեց ընդմիջմանը, բա կարամ նորիկ ասեց, անտեղի մի բանար է դրանց հետ
վերևից ասած Լևոնյանով զանգել եմ ուտի տենց էլ դից ռադելով գնաց երևի Ղարաբաղ թե չի Լևոն, այսինքն Լևոն Լևոն Տեր-Պետրոսյանի, հա անունից զանգել են, որպեսզի այդ գործը որ այդ գործը մանավի ասեց անտեղի ոչ մի բան դադարանել մի հատ էս սենց այս մի 3 մետր կլներ լայնությունը չեր լինի մի 4-5 մետր էլ երկարությունը ոչ մի մարդ ոչ մի բան ոչ անտենակալ ոչ այն հենց օդի մեջ էլ իրանց արդեն որոշված բաներ այդ գյուզալտավուն տեց խփին դրանից դեռ գնացել են իրանց տուն չեմ գիտել ինչ նույնիսկ ասում էլի հենը մերը որ չգան վգայություն ոչ բողոքին որ այդքան վգակար ոչ մեկը բոլորը վախից ոչ մեկը այդ վգաներն էլ ոչ մեկը ոչ ինչ վգա ինչ բան իր անգերներից էլ հետը կային երկու հոգի իր վարորդները զատի մեծ 3 հոգի մեծ ցանցի աշխատողներն են այդ որ ասում են ոչ մեկը վգայություն չտվեց տենց էլ այդ սարիկան դրանից է դու էլ Խուժանի նարը անգրագետ դեպուտատ են Իսկ այդ սպանությունից հետո անցել է երկար տարիներ դուք երբևիցե Էրան Գրիգորյանի հետ հանդիպել եք կամ առնչվել եք Դա ինչ մարդավր նա այդ առնչվելու են առնչվել եմ սենց էլի իրանց այլանդակություն է նախ ինձ դե իրանք դաժե մինչև տարել են Վազգեն Սարգսյանի մոտ պետք է դուրս գաս որ մի հատ ինչ-որ Սերժի կա մի այլանդամի իրանց այդ անգերագետ պարչոտներից Վերջը ստիված դուս եք այս, ապա դու պետք է լես բան տեղակալ ինքը տնային ասի ես ձեր հետ չեմ աշխատի ինձ միջև այդ մավելն էր մի անգամ մեր դեմը մի ցածի դիմացի շենքը գրավել էր ինձ բռնի զորով տարան այնտեղ բա պետք է իրար հետ աշխատենք քեզ փողով կօգնեմ զորքով կօգնեմ ասի ես շնորհակալ եմ ես բա գիտես որ ուզում չես աշխատի ասի գիտեմ չեմ աշխատի բայց ես կոյտված կաշխատեմ մենակ գողություն անեմ բերեմ տամ կեսար Attention, դարնի տարան մինչև այդ բանի կաբինետը Վազգեն Սարգսյանը եկել եմ հրաժարվել չգնացի Արցախում եկալա կակլաս Մոսկվայում թռուց ծմել է գնացի Արցախում եկա հենց էլ հեսնացել դուս կաշխատի դուս եք աշխատանքից Բարի Ես հրանդի հետ ասեմ ոնց եմ այդ նորից եմ ասում երևի կհիշեք խորհրդարանում Այն Լոքյանն ասեց Էշմիածնում 37 միլիոն կիլովատ հոսանք են գողացել։ Որտեղ տենց մի բան ասեց, ես այդ ժամանակ արդեն կենտրոնական էլեկտրոցանցում այս ռեգիոնի բանն էի, կարգավորողը։ Ոշեմ Արմավիր Բաղրամյան Էշմիածին, դերից մեկ էլ Էշմիածից զանգին, վաու Սենց ասում հաշիշները կայնացնում են Էշմիածնի իհարկե դիժուրներից զանգին ընդեղ Մելքոնյան Նարայիկն էր տնօրենը այդ մնացականն էլ գլխավոր ինժեներն ինձ ասի դրա գնատես ինչ այլ է եկա նույնիսկ էլ չեմ էլ մտա զբիտա է բանը Որտեղ արդեն օրվա վերջները ասի ինչ այլ է տղեկ սենց բան են ասել, տես խոսացել եմ դուս եմ եկել։ Եկել եմ տուն, մի օրա, երկու օրա մի դրանք հակ գալիս են էտ իրանց նանիք նա գալիս բանանում, ոչմ, յոր կանչին այդ ճուտ կա, ոչ բարին, դրանց հետո դա է լավ ծանցի պետը իարգե։ Այդ ճուտը ինձ էլ գալիս է մեր ցեղակիցա, բայց ես հետը ոչ մի առնչություն էլ չունեմ, չեմ էլ ունեցել, դրան էլ իրանք իհարկե խփին, ես վերջում, ասին ասում են նազինն անձամբ դերը գլխի խփի, ասին ինքնասպանություն է Ես տարան կանչին ոչ եմ, որ դրանց հետ ինչ-որ հանդիպում բող, մեկ էլ ես բանում եկեղեցու մոդը Հալա չհասած հետևիցս չեմ էլ իմանում, ասես բռնի բարսացի գլխի վրա կցին մաշնի մեջ 4 հոգի հետ խուժան այլանդագետում ու մեկնես մտել, հալա խփին սարոշ գզետ ծաղրի, տարել են ընդեղ այդ դիմացը իրանց բանել բացել են, կցել են, ինչ ասեմ, դա մի այլանդագների սանունդեն այլանդագի մենք,
ինչ ասեմ, զզվում եմ, որ տանձան է, որ շիշում եմ, կայանդ է։ Լավ, շնորհակալ եմ։